Abushi mega bidelas yeti chaskenas vor amerigay miatsyal nahantnere haygagani pari luis Pari Luis Sener Yerguşaptiye. Եվ ինչ կա բունի, թե ինչ օր է, բայց այսօր ուղի եթեր է, եւ դուք կնաք զանգարել եւ ձեր գարձիկները հայտնել, հենց որ ես ձեզի արդեն նյութի մասին կխոսիմ։ Բայց միչ այդ, կուզեմ ասել, որ 2017 թվականը լավ դարի միտելա։ Գիտեք, հիմա մեգա դերենգես է աստուծո կամքով, չէ սիրելիներ, ձեր կամքով։ Եթե դուք թրագան բանի մասին մտածեք, եթե դուք ծրագրեք, որ հարաճիկա 12 ամիսներու ընթացքին թրագան բաներ բիտնեք, պիտի ուրախանաք, եւ ոչ մի բան ձեզի պիտի չի խանգարե, անպայման ձեր կամքով ուրախություն գլա։ Իհարկե, ինչպես որ ձեզի անցյալին բացատրեցի, այս տարի ես նորեն բավական բիջամպորտեմ ծև թրամներով։ Եվ վերջիվերջո պիտի նպաստի ադիգա ծեր թորների եւ ձորների հայության մասին մի բան իմանան։ Ուրեմն սեներ, անցած շաբաթվա նյութը այն էր, որ նոր դարի է, նոր ժամանակ է, նոր հիմարություններ հայ ժողովրդի կողմից, մանավան հարավային Կալիֆոռնիայի մեջ ապրիլին ընդրություններ կա Գլենդել քաղաքի մեջ եւ բավական հիմարություններ պիտի կատարենք մենք հայերս։ Ժամանակին ես կգարձեի, որ եւ որ խոսիմ ասոնց մասին, պիտի մարդիկ անցրադառնան եւ ուղվին, բայց բացահայտ է, որ հայ ասկը ընդհանրապես, եթե դքիդության մեջ է, ոչ որ իրեն բացադրես, պիտի չի հասկնա, այլ պիտի մնա իր դքիդության մեջ եւ ահա վասիկ 20 տարի ավելի է Գլենդելի քաղաքապետարանի ընդրություններուն համեմատ նոր աբուշմը մեջ տեղուկա, որ պիտի մասնակցի ընդրություններուն։ Սեներ, նոր դարի անցավ, ադկի առաջ ձնունդ մգար մեկա ձեր Հիսուս Քրիստոսին, ադիկա եղավ, հետո նոր դարին եղավ, նոր դարին անցավ, հետո եղավ նորեն Հիսուս Քրիստոսի ձնունդը, հիմա 2 օր հետո, չէ, 3 օր հետո, ամսուն 13-ին մեկ հատ ևս նորեն Հիսուսի ձնունդը պիտի գա, եւ դուք պիտի ուրախանաք, քանի որ ձեր դերը 3 անգամ է ծնած։ Իհարկե, եւ որ անցած շաբաթ ցեզի գսեի, որ նույն այդ ավետարանի մեջ ադան քրություններ կա, որ իսլամներու օրենքներու մեջ չի գա, բայց մենք գիտենք, որ մահմեդականները գիներնուն վարգզարն են, գիներնուն գծեցեն, գիները իրավունք չունին, եւ ինչպես որ այս վերջերս կտեսնեք, մարդիկ ընտանիքները կծկեն եւ տան եւ իրենք անսնասպան կլան, քանի որ եւ որ մերնին թրախտ պիտի եւ տան եւ այլն խոստումներով խոստումներ։ Բայց նկատած եք, որ նույն քրիստոնյա հավատքը նույն սկզբունքներով է սկսած է։ Եվ նույն, գիտեք, այդ մարդիկ, որ բոլոր աշակերտները եղան Հիսուսին, ամենակրուխին գդրեցին եւ կամ ինչպես շատերը հալածվեցան եւ այլն, բայց ամենա խոստացված էր, որ թրախտ պիտի ավտան։ Եվ թուկա, որ հիմա կհավատակ կոր այդ աստուծո, որ հայության հետ կապ չունի, նույն այդ պատճառով կհավատակ, թե ուրիշ պատճառ չունեք, որ մահից հետո թրախտ պիտի ավտակ։ 3000 տարի առաջ, որ Հիսուս չգար, ուրիշ Աստված մը գա, նորեն նույն խոստումը գուտար։ Խնդրեմ սեներ, արդյոք մենք հավատանք այս բոլորին, կամ բարձրապես սովորություն է մեր ասքի մեջը, քանի որ իմ հայրս կհավատար, քանի որ մեծ հայրս կհավատար, ուրեմն ես ա պետք է հավատամ։ Եվ գրեսնեք փախումը, չէ՞, այս հիմա այս մեր իրավիճակը, որ նոր սերունդը իմ սերունդը, ինձ մեր ու եկած սերունդը, շատ ավելի խելացի է, քան թե ինձ մի առաջվա սերունդը։ Գիտեմ, գներվիք հիմա, շատերը պիցեք, որ մարդ ինչպես կնա իր ձնող կինը սել, որ դքեր են։ Բայց խորքի մեջ են նայեք, մեր ձնողները, որ որ հարկելի են, որ ընդունված են, որ մեր ձնողներն են, մեզ և մեր զավակները ավելի շատ քիչ փանքի դեն գյանքի մասին։ Նույնիսկ
այդ խաղաղություն հասկացողության մասին քիչ բան գիտեն։ Մարդիկ ընտանիքներ կազմած են, քանի որ պետք է ընտանիք կազմվի, չէ՞, մեր սերունդի առաջվանները։ Իսկ այսօր երդասարտություն գա գսե, որ պետքություն չունի ընտանիք կազմելու։ Եվ հանգարձակի այդ պայքարը կսկսի։ Բա ասկի ինչպես պիտի շատանա։ Ասկի ինչպես որ գքիչանա, նույնիսկ վաղը շատանա։ Ահա Վասիկ երդասարտներ, որ ամուսնության հանդեպ կեցվածք ունին, ավելի խաղաղակյանք ունին, ավելի ազատ են իրենց մտածելակերպի մեջ։ Վստահ եմ, որ մեր ծնողներն այդպեսին էին, բայց քանի որ կենցաղը կբարդացրեր իրենց, պետք է գադարային անինչ որ ավանդություն էր։ Ուրեմն, խնդրեմ, զանգահարեցեք և ինձի փաստադրեցեք, արդյոք մենք ավանդ, այսինքն այդ մաքուր հայերենով ասեմ, որ հասկանաք, ադատները շարունակող ենք, կամ իսկապես կհավատանք այդ սովորություններուն և կգադարենք։ Օրինակի համար, ոե մեկ ժամանակ խոսակցության մեջը, ամեն պիտի անդրադառնաք և ասեք Աստուծո կամքով։ Հավատացյալ ես, հավատացյալ չես, 100% հավատացյալ ես, 20% հավատացյալ ես, բայց սովորություն է, քանի մեր մեծերը ասած են Աստուծո կամքով։ Կամ օրինակի համար, եթե արևմտահայ ես, յալլափարը օգտագործես, չէ՞, բայց յալլափարին իմաստը յա ալլահն ես, այսինքն ով Աստված, նորեն այդ յալլային մեջը, որ այսօր դարձած է սովորական փար և գնա օրինակի համար մի 20 տարի հետո, քանի որ հայերը հայերեն շատ լավ գիտեն, յալլան դառնա հայկական, ասենք իսկական փար և քրագանության մեջ նույնիսկ օգտագործի։ Ահա չէ, հայաստանցիները չունեն այդ փարը, հայաստանցիները ավելի պտած փարեր ունին, օգտագործեն ռուսերենից եկած, ուրեմն յալլան դեղ չի ասներ, բայց տոչնի փար է օգտագործելու համար այս պարակային մեր ասկի մեջ, չեց էներ, տոչնի է, չէ, չոտկի է, կամ վապչե ասոսացվել ենք կամ ոչ։ Անցյալները հերադեսիրի մեջը դեսա Լոս Անջելեսի երկու հիմնական հեռուստաընկերություններու դնորենները կամ դերը, և դարօրինակորեն օգտագործին Սփյուռքի հայկական հեռուստաընկերություններու ասոսացիա։ Ընկերակցություն փարը գա, այսինքն եթե հայաստանցիները հայերեն չեն գիտեր, թող արևմտահայերուն թող հարցնեն, արևմտահայերը իրենց հայերեն կսորվեցնեն, այսինքն ասոսացիա փարը օգտագործելը սխալ է, ընկերակցություն է, քանի որ եթե մի քանի հայ հեռուստաընկերություններ կոկովի կան, ընկերություններ են, կոկովի եկան, կլան ասոսացիա, ոչ, ընկերություն կլա, ավելի մեծ ընկերություն կլա։ Ուրեմն, ահա Վասիկ, հայերեն լեզուն ինչպես կաղվաղվի, հայերենիքի մեջ կամ Սփյուռքի մեջ, բարձրապես արևելահայերի կողմերից։ Նորեն, արդյոք ասիկա սովորություն է, այսինքն ադատ է, կամ բարձրապես մարդիկ չեն գիտեր և օգտագործեն։ Զանգարեցեք սերներ, զանգարեցեք, այսօր արիցը ցեզի է, քիչ վերջը զանգերը կշատնան և արից չի կար ցեզի, կամ եւ որ այս նույն ծրակիրը գրկնեմ մեկ անգամ եւս անուշատիվների համար, կսկսին ավելի զանգել, քանի անուշատիվները կուզեն ուշատիր դառնալ։ Այսօր ցեզի կուզեմ ասել, որ 2017 թվականին բավական ծրակիրներով զբաղված եմ, բայց մինչև ապրիլ հայկական արվեստի ցուցասրահը շատ աշխույժ գործունեություն ունենա ներկայացնելու մեր այս քաղտոջախի ստեղծագործողները։ Ինչու՞ չէ, Հայաստանին է, և հետո մեր այս քաղտոջախին։ Եվ ինչու՞, քանի որ մենք, որ Սփյուռքի տարածքին ամենամեծ քաղտոջախն ենք, օրինակի համար գլենդել հասկացողության մեջ, ուր քաղաքի 200,000-ից 100,000-ը հայեր են, ուշադրություն ըրաջեք, ըրաջեք, մենք առողջ մշակութային կյանք չունինք։ Այլ բարձրավես միան, թե եթե Հայաստանին պամմկա, գվազեք, գվազեք, կանի Հայաստանին եկածը շատ լավ է, և այդ է բաճարը, որ ծլումի ճանապարը այստեղ է, բայց այս քաղտոջախի մեջ ըլա Հայաստանին եկած, ըլա Լիբանանին եկած, ըլա Ամերիկայի մեջ ծնած, և դասարտություն մգա, և մարդիկ կա, նույնիսկ տարեցներ, որ կստեղծագործեն մշակույթ, բայց քանի որ հայը դքեդ է, չանտրադառնար ամիջական իր շրջանակի մեջի մարդկանց, այլ բարձրապես, քանի որ նորեն ադատ է և սովորություն է,
Հայաստանի նեգազը շատ լավ դիտելա։ Այսին այսօրվա, բայց նույնիսկ այդ մարտը, եթե կա աստեղ 1 տարի ապրի, ավտին գանդեսեն գրեն։ Քանի որ այդ այսինք ախորժակ բանը չի գա։ Ցուցահանդես Հայաստանի նոր ժամանած մեգիմը։ Բայց ցուցահանդես այստեղ 20 տարի ապրած հայաստանցին, ինչ գիտե որ ադի։ Անստին գարաչ։ Փարի լույս ցերգավձիկը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք շատ ենք սիրում ձեր հաղորդումը, որտեղ լուսաբանում ես մարդկանց համար։ Դու շատ ճիշտ ես ասում, մեր հայերեն լեզուն աղավաղում են, օրինակ գալիս են, ասում են նույնիսկ պարլամենտի եւ ասենք բանի անդամները մեր Հայաստանի նախագահության։ Պարլամենտ բանն են օգտագործում։ Հա, ասում են տաքսիկ, ասես տաքսիկ է, ձեր ֆեվորիտյոն որն է, ֆեվորիտյոն ենք շոփինգ ենք գնաց է, տաքսիկ է, եթե չեմ մանում, ասում են էլի կոլապս է եղել, էսիշ կորած կոլապս եղավ, ամեն վարյան մի հատ զարկացած Հայաստանի իրավիճակը։ Հայաստանը որ բրենդն է ձեզի կամ այս մարդը PR է ուզում լինել, հետո այս գրի ու մեկ էլ մեր տա աշխարհով, ասում են նոր տարի ամեն լեզվով, եթե ուզենամ ասեմ 5-6 լեզվով կասեմ նոր տարի, որ ասեն նոր տարի, Happy New Year կամ ասենք պարսկերեն, ասում են սալենո, որոշավով այս մեր աբուշ ժողովուրդը սարկել են ամանոր, ամանորը որ նայախներ ջան, նոր տարի են ասում սա աշխարը, ասում են ուտեստեղ են, խմեստեղ են, հակնեստեղ են, ուտեստ, ես մա ծմբա-ծմբատյան կվարավ էտ խեր մարդը, հայկական իպանա ինքը Հայաստան, լավ հայրեն լեզվի տասատու էլ ու պրովեսորը, ասում են ուտեստ, խմեստ, մի կա, ուտեստ, տեստեղ են, խմեստեղ են, հակնեստեղ են, ուտելիք, լավ ուտելիքներ են տալիս։ Ուրեմն ժամանակ եկած է, այո, ժամանակ եկած է, որ հային ասել, որ աբուշը ինքը որ կարողանա ուշիմ դառնա։ Այո, այո, պարոն։ Շնորհակալություն։ Դա պետք է։ Շնորհակալություն, մերսի չէ։ Մերսին ընդունելի չէ։ Քանի որ մերսին նոր են նույն իրավիճակի մեջ է, մենք հայերս որ կարծում ենք, որ եթե ասենք մերսի բառը օգտագործենք շատ ավելի խորհրդավոր դիտելա։ Բայց կարծեմ այսօր իմ ասենք քրխարգը եւ այս ինչպես որ հակազեմ կգնամ ֆրանսական ակսանով խոսիմ ցեզի այդ հայերենս։ Քանզի որ ես իբր արվեստագետ ֆրանսա ուսանած եմ եւ այդ դեր հայերենս դեղացավ եւ ֆրանսերենս շատացավ եւ այդիս պատճառով ասենք սկսեմ այսպես խոսիլ ցեր հետը։ Ուրեմն ուշադրություն ունենք, որ մենք հայերս այդ գենտանինգա ուր որ ինչ քույնի վրա գենանի այդ քույնը գտարնա, զանգեցեք ինձ, սեգադորանունի ինչ է, ես չեմ գիտեր հայերենով, նրա գլմանինք, այսինքն ուր հացկա հոն գացկա եւ ահավասիկ, այդ իրավիճակով որ եթե չես գնա նույնիսկ քոյադևել այդ միջավայրի մեջը, թուն կստեղծես փամը, բայց ընդհանրապես ստեղծողներուն մեծամասնությունը վատ բաներ են ստեղծում, քան թե լավ բաներ ստեղծեն։ Ուրեմն սեներ, զանգեցեք, խոսենք քիչմը։ Աստված գսեգոր Քովաստի երթանք, սպասեցեք Քովաստի երթանք, յետ կուքանք եւ գշարնակենք մեր այսօրվա այս նյութի մասին, եւ վստահեմ, որ մի հիմարի մեկը ցախկոմը նստած միցոր Ստեփանը նորեն հայաստանցիներուն գբավ։ Ինչ լավ բան։ Գտնելը լավ բան է։ Արև դրական ծանոցումներ։Վայելեք Կարուն ընկերության անարատ համեղ թթվասերը։ Կարունի Village Թումա պանիրը, Կարունի Բրինձա Ֆետա պանիրը, Կարունի Սունգունի պանիրը։ Եվ այժմ ներկայացնում են Կարունի Գոուդա հալեցված պանիրների տեսականին։ Համեղ փափուկ պանիր ձեր ընտանիքի համար։ Կարուն, համեղության անուն։ Ենսինոյում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։
ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու եւ միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ եւ շաբաթ կենթանի նվագախումբը, դիջեյն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին եւ ընթրիքին։ Անմահական տեսներ անկրկնելի միջավայր։ Terrace Restaurant and Lodge։ Միջալոց ցենես ես եսեմ որ ցեր հարազատներուն որ ովքեր այս միջավայրի մեջ են հարավային Կալիֆոռնիայի այս ալիքի սպրման դարածքին նայեցեք ինչ մաքուր հայերեն խոսիմ գրնակ համագարկիչի միջոցով YouTube-ի Ստեփան Փարթամյան ալիքի վրա ուղիղ հիմա դիտեք Չինաստան, Գերմանիա, Ֆրանսա իմիջալոց ես եսեմ այս տարվա վերջաուճան Հոնկոնգ Բանգլադեշ, Մալեզիա, Սինգապուր, այս ամեն դերերը վերջամ ծեր տրամով։ Անստիմ ծեր զանգերին։ Փարի լույս ծեր գարձիկը։ Ծեր գարձիկը առանց հերալիսին նայելու։ Հերադեսին մի նայեք քնտրեմ։ Հալո, բարև Ստեփան։ Բարև, ինչպե՞ս եք։ Շատ դևեց որ այդպես խոսիս։ Ահա, դնեվե։ Այս անգամ գներեմ։ Ես հաստական հարցում ունի մարտսերի ծրագրամը դուրս։ Օ, հաստական։ Այո, Անուշիկ մադանները ու դեն գնամ աբովել։ Անուշիկ մադանիներս ինձի համար սարքված են։ Այո, ես հաստական գահակում։ Այո։ Քանի անգամ եմ ուզում որ քեզ հարցնել։ Աս մադանիեն գավձեմ մի քանի ժամանակին ծախեցի, ան որ լավնի վիրադություն գնեն knowledge track-ին։ Ձախեցի, այն ժամանակ ձախեցի։ Վստահ չեմ, եթե դեր ունիմ կամ ոչ, ծրագրեն հետո զանգարեն ինձ, վաղը, այս գիշերը չէ։ Վաղը գնայեմ քեզի գսեմ։ Անուշիկ են, չէ՞։ Այո, ակոն Անուշիկ է, բարով ինձն է։ Ինչը։ Հակնող։ Շատ-շատ շնորհակալություն։ Շատ-շատ շնորհակալություն։ Իմաստունի տեղում ազդեշ է։ Չէ, իմաստունի։ Նայեցեք, աչ ուղությունը սեասի գա, աչ ուղություն, ցախ ուղություն ունեի այստեղ գործընծուցի, քանի որ աստուծո կամքով ես ցախ ուղություններից երի եմ, աստված ինքը դրծուց ասի գա, քանի որ աչ ուղությունը հոս էր, ցախ ուղությունը սոս տրածեի, եւ դարույնակ որեն գործվավ։ Ուրեմն այսպեսին է, նայե, հոս ցախ աչ ուղությունն է, կովը աչ ուղությունը ուտը աստղանի ուտ անգինի աստղի մեջն է, ոս մի քանի ադուրիշ բաները բիլիկան, ասիգա հետում եւ զաբելի տրամն է, իսկ ասիգայա օղակ մնե, որ զուրիկ է, որ նորեն էշություն չնեմ, այսինքն չամուսանամ նորեն, ոս մեջտեղ տրածեմ։ Այո։ Ես հիմա չեմ գնալի քո ասնա խնդրի դեպաս տունքի դես։ Որը հիմա ես արկա կկորդադեմ։ Հա։ Ես դեմ ունենալ Չի գանը, շուգան գանը աբովեն, չի գանը դնաց աբովեն, դանենք։ Չէ, շուգան չի գա, ասում, ասում ինձի համար հադուկ սարկված են։ Աստուծո գամ, աստուծո գամքով։ Այո, աստուծո գամքով, ամգասկած։ Աստուծո գամքով։ Այո, ցերտրամով #ցերտրամով #աստուծո գամքով նվիրաժություն գնեք եւ իհարկե զանգե ինձի խոսին քեզի հետ։ Եղավ։ Եղավ։ Շնորհակալություն։ Եղավ։ Եղավ։ Սենը Փարի լույս, Փարի լույս, Փարի լույս։ Յա, ուրեմն ցեներ, ինչպես ցեզի էսի այս տարի 2-3 հատ քիրք կպատրաստեմ, որտեղ Լոս Անջելեսի բամուչունը բավական խրտին է, այդ ժամանակ կդևե գոր, բայց միջադ ադիգա արդ ժամանակս այս մեկադը որ գա, թեր աշխատիմ գվրան, ասոր հետը պիտի միսը պատրաստեմ 101 օրինակ հայերը անուշաթիր են եւ հետո ասիգա ալալեն հետո բիդիկա միս մեկադը որ գսե 101 օրինակ որ հայերը աբուշ են եղավ սիրեներ ուրեմն լոս անջելեսի հայկական արմատները 101 օրինակ որ հայերը անուշաթիր են եւ 101 օրինակ որ հայերը աբուշ են ոսրա մեջով այսինքն չղանալիք բամը չի գա սիրեներ հիմա ամեն մատերիալ են գելը գոզի մենք հայերը շլայինք աշխարհ չերլան ես ասեմ որ մենք հայերս եթե աբուշ չլինենք աշխարհը մերի գլար Կամ օրինակամ արդ մարտիկ որ անցել եմ եկա դիմ մերացանից ինձ ծրակրեն թուրսեր սա որ աստուծո անունը պերանդ մի արներ եւ հետո հերախոսը անջատեց վրաց քանի վաղցավ
Կարծես որ իրեն պիտի սատանան իր ես եմ, չէ՞ սատանան, իրեն մեջը պիտի մտնա, բայց դարիքոդ էր, ինչպես մեջը մտնամ, այսինքն լավ բան չէր ադիգա։ Սեներ, օրինակի համար ես եւ որ մարդիկ աստուծո գամքով գսեն, գսեմ, այսինքն աճո ինձ աբուշի դերգտնես կոր։ Եվ որ քեզ հետ խոսին բանը ասեմ, ուրեմն ես այրավունք, ես եւ աստված գոյություն չունի։ Եվ գիտեմ, մենք հայերս օրինակի համար անցած շաբաթ ցեզի երկու բան ասեցի, որ ավետարանի մեջ գրված է։ Իհարկե այսօր գուզեի ավետարանը ցերկս փնել խոսին, բայց քացի որ ավետարանը միտավնեմ, իմ ավետարանս դեմը բահացեմ, չեմ գիտեր, բայց գուզեցի որ էջ միազինի մեջ դված ավետարանը առնեմ, եւ ոչ թե այդ փողկականները, որ տրամ աշխատին, քանի ադոնք փողկականները աստուցյուն չունին, հայերենով կխոսին աստուծո հետ, ինչպես որ չինարենով կխոսին, բայց էջ միազինի մեջ դված մեր արաքելական եկեղեցվո ծրպակույն քիրքը, որում մեջ է գսել որ գինի իրավունք չունի խոսելու, մարդուն հնազանդ պետք է լա, որում մեջ է գսել որ ընդանիք հասկացողությունը քրիստոնեության մեջ չի գնալալ, քանի որ ցուն մի ցկես քո հայրը, մայրը, եղբայրը, քույրը, զավակը եւ բիդի հետեւի սինձի, այսինքն թքած ունես ընդանիքի, եւ հետո գսեն քրիստոնեական մաքուր հայկական ընդանիք, ուրեմն մի դեպքում որ այդ ավետարանը այս միածնի մեջ դված ավետարաններեն ցերկս անցնի, որ եւ որ ասեք իսկ ցեզի, ինչպես ասում եմ, մաքուր հայերենով ասեմ, Bible studies գնեն, ես ասեցի մի դիսկուսիա մատ ավետարանի ընթերցման մեջ փածածրել, որ որչապ հագա հայկական դվյալներ գրադոր մեջը, քանի որ ամենն առաջին աստված աստկություն չունի, եթե աստված աստկություն չունի, իրեն հետևոտ նեմտան չեն ունենալ։ Փարի լույս Սերգավձիկը։ Փարի լույս Ստեփան, ինչպես ես։ Ես լավ եմ, դու ինչպես ես։ Ոչ, նայ, փան մարդն եմ, դու ասիր քիքը with the best եւ գրես որ հայերը անուշադի են։ Ոչ մի հայ չի առնել, դու ավելի լավ է փոխես քիքի անունը դրես որ հայերը աշխարհի խելացիներն են, բոլոր հայերը զարդեն այդ քիքը։ Գսխալիս են, երկանի որ 2009 թվականին այդ քիքը հրադարագած եմ, առաջինը 150 էջով, երկրորդը 800 էջով եւ մեջտեղը 300 էջով հայերեն, բայց հայերուն ջիվերունա չէ, հայերը վատ բաներ գսիրեն, ուրախ բաներ չեն սիրեր հայերը, ինչ որ դուխրություն, հա, չեն առնել, չեն առնել այդ քիրքը, որ գրես անուշադիր են, չեն առնել, վրատ պիտ մնա քիրքը, սիրելիս հագարագը փոխե, գիտեք ինչ վաղը կամ միսորը ցույց տամ ձեզի, ոչապ քիրք վրաս մնացած է, որ մեջը հայերուն ամեն լավ բաները գսեմ գոր։ Հիմա ված բաները, բայց նայե, մի գարձեր որ թշնամությամբ կնեմ գոր, այլ բարձրապես ուղղելու համար, ուղղելու համար։ Եվ հիմա բացահայտեմ ինչպես պիտի լա։ Արաչինը անուշաթիր պիտի քրվի եւ խոսակցությունը, այսինքն անուշաթիրի մեګه գլաս, որ հավատաս, ֆանտաստիկա բարը հայերեն է։ Ֆանտաստիկային հայերենը այս է։ Այդպես պիտի լա։ Երկրորդը, որ միտեսի 101 պատճաններ, որ օրինակ հայերը աբուշ են, Հայաստան մի դայցել եմ, եւ Հայաստանի pedagogan չափանիշով, օրինակ համար Վորնաձուձի ռեգիստրի դոներ, եւ որ իրենց կրասենյակի բադի վրա դրված է, եւ ադիգա նկարեմ եւ քրկի մեջը տնեմ, այդ ժամանակ աբուշություն է։ Բայց հիմա ասեն անուշաթիրի մեګه դրած, որ գազես, որ հայկական սուրճ գոյություն ունի, գնաս փոխեք անուշաթիր ես, բայց եւ որ Հայաստանի կարևոր չափանիշներով, ասենք պեչատված մաքուր հայերենով ասեմ, գրված է լա աբուշություն է, եւ նա ինչպես մարդիկ պիտի կնեն ծեր տրամներով Չինաստան մի դերտամ եղբեր, մեծ երկիր է դա, նայ ես ալքան մեծ Չինաստան միասին եք տանք, շե միասին եք տանք, ինչ ձախ հետո իմ շահաս տրամներս պիտի ծախսես։ Բարի լույս։ Հայդե Ստեփան։ Բարի լույս, բարի լույս։ Հե, քանի աստված կա, գիր 25-ին, 6-ին, 13-ին, քանի հատ կա։ Աստված մեկ հատ կա, անա ես եմ։ Իմ աստվածս ես եմ։ Իսկ քո աստվածը, քո աստվածը դա դու ես։ Յա։ Եղա։ Իմ աստվածս ամերիկյան դոլարն է։ Ադիգա ամենուս աստվածն է։ Ադիգա միջազգային աստված է։ Ադիգա աստուցուն չի ճանաչել։ Եղա, շնորհակալություն։ Աղոտ, աղոտը չի մորնաս։ Չէ, հիմա կաղոթեմ, հիմա կաղոթեմ։ Շնորհակալություն։ Իմիջալոց մոդիկ աբակային նոր եկեղեցի պիտի բացվի առանց աստուծո եկեղեցին։
ասենք թե Փարթամ եկեղեցի, ուրդեղ Աստված գոյություն ունի։ Փարթամ եկեղեցի, ուրդեղ Աստված գոյություն ունի։ Եվեճը չէ, ամերիկյան կառավարությունը գնամ ատուխտան եկեղեցի, հետո գնամ ծև տրամներով, այս ասպարակային նույնս պետքություն ունիմ, ծեզի փաստադրեմ, ծև տրամներով ինչ պիտնեմ, քանի որ եկեղեցին իրավունք ունի ամեն ինչ կատարելու եւ ոչ մեկուն չասելու։ Եղավ, ասին առաջ։ Փարի Լուիս, ծեր գարձիկը։ Բարևս չէ բան։ Բարև, ինչպես ես։ Լավ, տոնի ինչպես ես։ Ես միշտ լավ եմ։ Միշտ լավ եղի։ Ես մի բան բիզի ուզեմ իմանամ։ Ասա։ Ծաղիկի շքերթը որ եղավ։ Այո։ Քու գազմագիր բաստներ էլի։ Մեջը ծերք ունեի։ Ծերք ունեի, չէ։ Այո։ Ինչու։ Շատ հաճող բան էր էլի։ Իհարկե, երրորդ տարին է։ Մեկուկես միլիարդ են ավելի ժողովուրդ։ Այո։ Էդի նայր չին ամենը։ Այո։ Իսկ 160,000 թուրք չգան, մի բան չտեսանք։ Ադիգա այրած սրդի մխիթարանք էր, դուխուլ լուր էր ադիգա։ Այս մեկը ուրախ լուր է, բայց նայ գամած-գամած հայերը գսորվին, հայերը վարգյանական ինքնուրույն չեն գնար մտածել։ Մեկը իրենց պետք է էսը։ Եվ ավասիկ երրորդ տարին եղավ, հիմա հայերը ավելի հասկանան գով որ ինչ կարևոր էր այդ մեկը։ Այո, շատ կարևոր էր, շատ։ Եղավ, շնորհակալություն։ Եվ այո։ Եվ այդքանից հետո մենք Ղարաբաղի լուրերի մեջ էլ բան արեն, հոլովեցին այդ բանը։ Այո, քանի որ Արցախի բարերի մեջ մի քդոր քրազեր։ Այո, քրազեին բզիկա։ Քրավեր։ Այո։ Այսօր 160,000 ռուբլի փամբեղ չարծեցին։ Այո։ Բայց մի շքերթը, մի շքերթը միլիարդ ու գեսից ավել ժողովուրդ նայեց։ Եղավ, իմիջալոց Կոլորադոյի վրա 800,000 հոգի մարդ կար։ Եղավ, շնորհակալություն։ Շատ ապրեստու, շատ։ Շատ ապրիմն է, հետո պիտի ձերանամ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Փարի Լուիս։ Իմիջալոց ձեզ եսեմ սենես, որ գիտեք, 3 տարի է կգադարենք, իրական չուր տարի $250,000 կզախսենք։ Առաջին տարին, երբ որ գադարեցինք, $200 բարդ կունեինք։ Հունվար 1-ին 2015-ին, երբ որ ամբողջ աշխարհին ասեցինք, որ Հայաստանը քաղաքագրթության օրանն է, եւ մարդիկ չղանացան մեզ, որ 100 ամյակին ասանք ուրախ բան չեք կնարնել, պետք է դուխուր բաները լա, պետք է լանք, գինիկներում բռնապարեցին, երբ մորը փորը տրին տանակը վեր բարձրացին 100 տարի, անանք բաների մասին պետք է խոսենք։ 50,000 վճարացինք, 200,000 բարդ կունենք։ Երկրորդ տարին, որ արեցինք, առաջին դարվանը վճարեցինք, երկրորդ դարվանը մեկ մասը վճարեցինք եւ նորեն բարդ կունենք։ Իսկ այս տարի հունվարի 1-ին, երբ որ այդ ցագասայլը ուրդեղ Արցախի ցին, քանի որ լեցուն Հայաստանցի գա, Լիբանանցի գա, Բեյրութցի գա, Ֆրանսացի գա եւ ցիեր գա լեզու, մեկ ցիով մենք ներգայացանք։ Այդ ամեն հաշիվները փակացինք ծև տրամներով եւ մեր աչքը գա մոտ $44,000 բարդ կմը։ Գիշեք ծրակին դարվա վերջույթի որ 50,000-ի բարդ կմը գար, այս մեկ շաբթվա մեջ մոտ $6,000 հավաքվեցավ եւ արդեն ունինք $44,000 բարդ, որ մինչեւ հունվարի 31-ը պետք է վճարենք։ Եվ ինչպես կլաս մեկը ծև ներդրումներով առաջին տարին չի հավատացիք, երկրորդ տարին հասկացամի դեիք, իսկ այս տարի այդենց բեչատ մարեցինք, այդենց բեչատ մարեցինք ացիով, որ ամեն մարդ հբարդ է։ Կան մարդիկ, որ թերթեմ գխոսին, նրանքա քիչ մը ուղեղից բագաս են, քանի գարձում են, որ հայ ժողովուրդի վերջին $250,000 ներ, արդեն հայերը դրամ չունին, ծննգացած են հայերը, եւ վերջին $250,000 ներ որ օգտագործեցին։ Ցեներ, ինչպես Գաթոյեգոսը Գուկայև գսեց Թրամ դվեք եկեղեցի պիտի կառուցեմ, Ստեպան Պարթամյանն ա եկավ ցեզի հեսա, որ խումբ մարդիկ հավաքված են, Թրամ դվեք, ցեզի պիտի ուրախացնենք։ Ինչպես որ ոչ մեկ կազմակերպություն գուզե Թբրոց ցարքել եւ ժողովրդեն Թրամ գահավաքե, ապսոսիա Թրամները որ գուտակոր, երբեք մեկը ցեզ արիգա չի հեսած։ Ահա վասիկ հիմա արդեն գսորվինք կոր։ Նրանք ովքեր գուզեն նվիրատություններ գադարել Զագասայլի ընկերակցության, հետը սկավի մեջ մտեք։ Այս թիվով եւ ծեր նվիրատությունները կստանանք դուրքերե ձերց ընկերակցությունը American Armenian Rose Food Association
association-ը ընկերակցությունը։ Սեներ, աստվածս ամնորեն տրամբետություն ունենք արևդրական ծանոթություններով եւ տանք, որ մեի հետ արդեն սկսած եք շատ զանգարել, արի ցուցանք ցեզի, որ բարի լույս մտեսեք։ Սա սովորական պանիր չէ, այլ համեղ ավանդույթ, որն ունի անարատության զարմանալի համ, Ars Feta, համեղ փափուկ պանիր։ Այն պատրաստված է Գերմանիայում միջերկրական ծովի ժողովրդների հնագույն ավանդույթներով, 100%-անոց մաքուր, թարմ կաթից եւ չի պարունակում որևէ արհեստական հորմոն։ Որակյալ պանիր ձեր ընտանիքի եւ հարազատների համար։ Ars Feta, հին աշխարհի սքանչելի որակ։ Եթե դուք ցանկանում եք շնորհավորել ձեր հարազատների ամանորը ամերիկյան նվերներով, ապա շտապեք, ժամանակն է այցելել Global USA ընկերություն։ Մենք առաջարկում ենք ծանրոցների առաքում դեպի Հայաստան օթանավով եւ նավով, սկսած $15. Ուշադրություն, պահեք առաքման կտրոնը եւ ամենամիս մասնակցեք արժեքավոր նվերների խաղարկությանը։ Մանրամասների համար զանգահարեք 424-33-44 եւ հիշեք, մենք կտեղափոխենք ձեր բեռները արագ եւ ապահով։ Սեների ես ալևս քիչ պիտխոսիմ եվ առատի պիտամ ձեզի, որ դուք խոսիք, կանի որ իմ խոսիրս արդեն սկսած է արժեքավորվիլ։ Եարգե, որոշ մարդիկ կանգսեմ, թունք եսի պամը կգարձես, բայց վեջը վեջո ամեն մարդ կգարձե, որ ես պամ մնեմ, ավասիկ պամ մնեմ, գարձում եմ։ Բարի լույս, ձեր գարձիկը։ Շատ-շատ քիչ մարդիկ կան, որ ասենք բողոքում են ծախսայելի համար եւ բոլորս են սուպորտ, ասենք աբոները պաշտպանում են։ Այո։ Շատ լավ գործ է, շատ։ Եվ ասենք, որ հիմա մենք որ փոքր ենք եղել, ասենք այն մենք մեզ Պարսկաստան կամ բանտեց է չարտել են, ասել են, որ այն դերդերին դուս հանդիպում եք, ասենք Ոշնյայի դեր կամ ասենք, ասում են wanted the park house, parka, այդպես սովորել ենք։ Հիմա դուք մի բան առաջարկեք, որ այդ մարդիկ ասեն ախպերա, Վարդան ջան, ոնց ես, չասեմ փարք ասում, այդ ուրիշ բան ասեմ։ Շատ լավ եմ։ Այդ ասու անունը չտամ, էլի ասենք։ Թուն քեզի պիտի, նայեցեք, ես քեզի պիտի չի սորվեցնեմ, ինչ ասեմ։ Դա ասեմ, ինչ կա, չկասենք փարք ասը, դա սովորություն է դարի։ Հա, բայց եթե վարյա մգենակ եւ մտածեք, պետք է ճունչունիկ փարք աստուծո, ինչ կա չի գա, շատ բաներ կա, շատ քիչ բաներ չի գա։ Կամ եւ մենք էլ չենք ուզում ասենք, բայց ստացվում է։ Իշտե։ Մենք աստված մեծ, օրինակ ես մենք գործեր լավ ասենք, հա, աստված։ Այո։ Կբադայ։ Ասենք այդ բանին, Տիգրանին, Տիգրանին մատ խնդրում եմ բերեք այդ ձեր շուի ժամանակ ինքը քրած է, Տիգրան լավ բաներ ունի։ Հա, շատ մարդիկ դժգոհում են Տիգրանից։ Քե շատ լավ, լավ ախոսում։ Լավ ախոսում։ Եղավ, դիկրան ավտոմեստայն որ գտիդե որ հիմա։ Աշա, եղավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սեներ, մենք մեր արորիայի մեջ օգտագործում ենք բարեր, քանի սովորություններ են եղած։ Բայց իրականում որ քիչ վերած նույնիսկ ես օգտագործեցի, չէ՞։ Բայց եթե որ անցրադառնանք, մի վախնակ որ մեկը հիմա շատ մարդիկ կան որ գուքան ինձ գսեմ, դեսար թունա կորզացի, թունա կոր։ Այո, աբուշի մեգն էի կորզացի, բայց անցրադարձա, որ սխալ էր եւ ինձ ինքս ուղեցի։ Եղավ սեներ։ Զանգեցեք նայեմ, դուք ինչ եք ունի գասելու աստուծո մասին, հայ ժողովրդի մասին։ Վերջերս 2017-ի հա մի մօրնակ Valentine-ը կա գոր։
Իմիջիայլ ցեզի եսեմ որ փետրվար 11-ին ես բզդի խնջուկ մեգնեմ գոր նորոր շաբաթերտը գա ինը բաս նորոր շաբաթերտին տրամահավաք մեգնեմ գոր եւ 100 հոգինոց վալենտայնի երեք երկիչներ շատ մաքուր հայնով ասեմ ասեմ շատ էքսկլյուսիվ ասենք բարեր կորզածեմ նե գսիրեք հա շատ էքսկլյուսիվ միջավայրի մեջ սիրահարվածներու երկեր ասենք զուկեր բիդի բարեն փանեն 100 դոլար է մուտքը դասը սեղան է միանտե զանգեցեք ինձ այս տիվին եթե հետաքրքրված եք զույգերով գուզեք ներգայանալ ես այդ օրը գավզեմ մոտ 4 կամ 5 հատ ընկերուհիով մի դեպտամ քանի վերջի վերջո հայ աղջիկերքը շատ են եւ հայ դղակները չեն արժեքավորել իրենց ըստի վազ ես ին վրա սա հոգս արած եմ որ իրենց ուրախ պահեմ եղավ սեներ հե աշխար աշխար ինչ ասեմ ուրեմն հիմա կգարձեք որ այդ ադատները կամ մաքուր հայերենով սովորությունները պետք է մենք շարնագենք օգտագործել թեգուզ որ անդրադարձած ենք որ սխալ բաներ են խնդրեմ զանգարեցեք եւ ձեր գարձիկը հայտնեցեք որ հայը բարդավոր է իր սովորությունը դադիգեն բաբիգեն մեծ հորմե մեծ հորը մեծ հորմե եղած սովորությունները քերտաստանի մեջ շարնագե Եվ որ չափով ադուն 21-րդ տարու ընդունելի միդելան մեջը լալով հավատքի աս հասկացողությունը քանի որ մեր մեծերը դքեդ էին գարձելով որ եթե քրիստոնյա լաս ուրեմն հայ գնասելա եւ գիտեք այդ խապքանքը որ դրված է թուրքերը մահմեդական են հայերը քրիստոնյա են բայց գիտեք որ ոսմանյան գայսության մեջ հույները գային ասորիները գային եւ այլն եւ այլն եւ նրանք քրիստոնյան էին չէ Արաբները գային քրիստոնյա եւ այլն եւ այլն։ Բայց մենք քրիստոնյա լալով հայ չենք լար սիրելիներ։ Այլ հագա հայ գլանք եւ որ քրիստոնյա լանք։ Հիմա վստահ եմ որ մի դարիքո դիգի մը վի զանգարի եւ բաներ մը վիցի։ Վայլինգ։ Չի ապ։ Նորից զանգեցեք։ Այսինքն ոչ մի սխալ բան չի գա, եթե գարձիկ կուզեք հայտնել եւ գիտեք որ հայկական իրականության մեջ նկատի արածեք, որ գին արմարդը թե խելացին է եւ թե ամենադքերն է։ Դղամարդիկ, այսին դոգոսային հարաբերությունն այն է, շատ ավելի քիչ խելացի դղամարդ կա, գա խելացի դղամարդիկ, բայց շատ ավելի շատ դքեր դղամարդիկ կա, հայ։ Գիներուն բարակային շատ ավելի խելացի Իկական Սերգա շեֆ շատ ավելի բագաս դոգոսային հարաբերությունով դքետ գիներ կան եւ հետաքրական է որ աս 21-րդ տարուն ինչպես կնաս վելլուձել զարկացած գնգամը եւ զարկացած դղամարթումը չափանիշները նայն ինչ պիտիցեն Փարի Լուիս Սերգարդիկը Փարի Լուիս Ստեփանը Փարի Լուիս Հայ Սիլվա, ինչպես ես։ Քուսիրած շաբիգը թակա։ Բայց այսօր ասանք բաներ մերի, որ մյուս ընկերուներս է սիրեն։ Ուրիշ ընկերուներն ունին, որ քրխար կգսիրեն, ուրիշ ընկերուներ ունին, որ ասոնք կսիրեն։ Օրիգինալ։ Հիմա ընտանուր եղակ։ Այ, այ։ Դայ։ Ստեփան Սիրելի։ Այո, հոգիս։ Ինչու համար կփորձես ու դեսակետը ամբայման բարդացրել ժողովրդին վրա։ Չեմ բարդացրել, գոր, ծրակիրս է, ուրիշ բան չունիմ խոսելիկ, սրանով։ Եթե ծրակիրը դե թող մարդիկ, անոնք որոնք աստծո կհավատան, անոնք որոնք Bible study կերտան, թող ենցան։ Ես համամիտ չեմ որոշ մարդիկ, որ քեզ ասեն կնացադեն կամ համ ասեն, եթե թուն աստծո հավատք չունի, բայց Որքե որ ցունալ նույնը ունես այդ մարդկանց որոնք հավատք ունին աստծո։ Սիրելիս, հիմա օրինակ համար հայկական հերոստան գերություն։ Ես շատ խելացի հայրենագիծը։ Քեզ ասավ մարդ Արարածին համար, որ ծևով մը սուպորտի կարիք ունի։ Հա, բայց ցուդերու երևենտով չէրտա։ Մարդիկ շահակորզում են։ Ես հիմա ավետարանը ցերկս բռնեմ եւ տրական խոսիմ, մարդոց կխափեմ, բայց եթե ավետարանը ցերկս բռնեմ եւ Ժխտական բաները մեջ ներգայացնեմ, մարդիկ դիմաց ես փիլեմ։ Ավետարանը քանի անգամ քեզի ասեցա, որ իմաստության աղբյուր է։ Չէ, սիրելիս,
Ադելության աղբյուր է։ Ադելության աղբյուր է։ Նոր գրդագարանի մեջ գսեք եզի։ Ոչ, մի քանի մեկնաբանություններ ըրիր։ Սխալ մեկնաբանություններ են, Ստեփան։ Քաշ այս շաբթվա մեջ ավետարանը ցերկս կլնա։ Մեկը չես ներ որ ինչպես։ Այս շաբթվա մեջ ավետարանը ցերկս կլնա։ Եվ քեզի գսեմ որ մեկ հատվածի մեջը։ Ես այս ավետարանը իմաստուն մարդի իմաստություն կա մեջը, ցույց ինչ հատկան գոտնագողես։ Քանի որ մեջը ադելություն կա, ավետարանի մեջը ոչ քո մեկնաբանությունը այդպես է, քո դեսանտը այդպես է։ Ինչս էլ է ադե, այո, գիտեմ։ Օկեյ, հիմա շանագետ ու խոսիր, ես գտնամ քեզի գարտամ։ Շանագե, խոսիր։ Ներողություն միայն ադած որ գսես, հայ ազգը չէ որ ամուսնություն, բոլոր աշխարհը ամուսնություն, ամեն ազգերու մեջ կա ամուսնություն։ Քանի որ եգամուդի աղբյուրը ամեն ինչին, չէ՞։ Ուրեմն ամեն ազգեր աբուշ են, իհարկե։ Իհարկե։ Այո, հոգիս։ Այո։ Նայ, ցուն գործես կոր մարդկանց անուշացությունը շեղել եւ ուշադիր դարձնել, բայց քիչ մնալ պետք է մտածես, կներես համարձակությանս։ Նայ, ավետարանի մեջ ավետարանի մեջ լուկը, անկերնով լուկը, ո՞ր մեկն է։ Եթե օրինակելի ամուսնություններ չլա, գիտես ինչ կազանանոց կլաս աշխարը։ Արդեն է, չէ։ Հիմա մեկ վայգան, իդ վերաթարնամ, ավետարանի մեջը Լուկ ո՞ր մեկն է։ Հիմա մեկը թող զանգի, թող ասի ինձ, որ Լուկը ո՞ր մեկն է։ Լուկ 14:26։ Քնագարտա, գսե, if anyone comes to me and does not hate his own father and mother and wife and children and brothers and sisters, yes, and even his own life, he cannot be my disciple. Luke 14:26. Ասիգա քրիստոնյա value-ը ընդանիքի մակուր արենով խոսիմ գոր։ Ստեփան, քու նախնդրած քլուխները գարտած գոր Ստեփան։ Սիրելիս, ավետարանի մեջ քլուխներ կա, հիմա չես կնար, չի սիրած քլուխը։ Արդար շնորհքով Bible study անո ուսուցիչը per show-իթմե։ Դեսա որ ոչապ դկեդենք։ Նայ, Սիրելիս, Սիլվա, Սիրելիս, ցուն ուղեղ ունիս աշխատի, չէ՞։ Ինչ պետք է ցունիս ավանակ մկա, քեզի իր ուզածեվով բացադրե ո՞ ցուն ինչ պետք է ասկնաս ավետարանին։ Նրանք արև դուր կգադարեն, ուզեն ցուզեն ոչխարներ պետք է շացնեն։ Սեփան ջան, հիմա հոգիս։ Մեկ վարգյան մտի գրե հոգիս սիրեմ։ Ասիկա ինչ էր, հիմա որ գարտացի ավետարանի մեջ ինչ էր։ Այդ անցին որ ինձ ինքը իմաստուն կգարձե։ Սիրելիս, իմաստուն չեմ, ես դքեդին մեգն եմ։ Ես դքեդին մեգն եմ, բայց դրամապանություն ունեմ։ Եվ որ քեզի գսեք որ հայրդ, մայրդ թողե, գինդ, եղբայրդ, քուրիգը, ծավագը թողե, եւ յետևես եկուր, ուր մնաց քրիստոնյա ընտանիքի արժեքները այդտեղ։ Բայց մենք քանի որ ավանակ ասկենք, մեր ուզածեովը կփոխենք։ Նայ, աս Բայբլը ամեն ասկ կգարտա։ Եվ ամեն ասկերն ավանակ են։ Եղավ։ Ստեփանյան հայերու մի տպնար այս կանոքի։ Եղավ սիրելիս, ամեն քրիստոնյաները ավանակ են։ Եղավ։ Իմսածս նկատի առ, Bible study teacher մը per show-ից մեջ եթե կարելի է, այդ ժամանակ խոսենք։ Բա ներողություն Սիլվա, Սիլվա, Bible study աշխատողության ուսուցիչը ինչ մի ծորվեցն է քեզի, ցուն դրամապանություն ունես։ Եկուն ծայրահեղության դերսած կորը Ստեփան։ Չէ, դրամապանությունն է, հոգից սիրեմ։ Հոգից, նայ, աշխատի գուսիրած քույնը դե։ Առողջ մտածելակերպ չէ, սիրելիս։ Եղավ սիրելիս։ Շնորհքի բաներ ունիս, շատ արկելի անձնավորություն։ Բայց աստուծո չի տպնամ։ Դրամապանական բաներ ունիս, բայց ամեն ինչի մեջ նա շիտակ չէ։ Եղավ, շատ շնորհակալություն։ Շնորհակալություն Սիլվա, բարի Լուիս, շնորհակալություն։ Ուրեմն սեներ, եթե ավետարանի մեջ գրած է որ հրի գինգեն, հրի երգինիգը, բայց գույս էր։ Երեխա ունեցավ աստուծո կամքով, պիտի հավատաս։ Այսինքն, եթե ավետարանի մեջ գրված էր, որ երեքացի թևերով գծավառնեին Հայաստան չէ, Չինաստանի վրան, պիտի հավատաս։ Ինչու? Քանի որ 2000 տարի է, չէ, 1700-1800 տարի է, քանի ավետարանը Հիսուսին հետո գրվեցավ, մարդիկ գլեցուցած են դքետներուն։ Բայց հիմա ուսուցիչ Փերես, որ քեզի պիտի Bible study փածադրե ինչ է, այդ մարդուն էությունը այդ քիրքն է, այդ քիրքը իր մեջ վերցնես, ինքը քոյություն չգնար ունենալ, ուզե քեզի պիտի խափե ինքը, որում մեջ է թուն յենթագա Ալլաս իբր ոչխար եւ հետեւի սիրեն։ Խնդրեմ, դուք կացեք, կարտացեք,
որ ավետարանի մեջ կսե, որ գին արմատը իրավունք չունի, Սիլվատուն իրավունք չունի խոսելու, ես դղամարդ եմ։ Մենք կարծենք, որ քրիստոնեները անդանք պանջում են հավասարություն ունին, Հիսուս ասավ ամեն մարդ հավասար է, բայց իր քրքի մեջ գրված է, որ գին իրավունք չունի, չէ ադիկա մահմեդականները գնեն, կամ քանի որ քրքի մեջ գրված է, ադիկա անդես է մի նայիր, ադիկա ուրիշ լավ բաները նայիր, ինչ որ է, լավ բաները նայեցեք արևելական ծանոթներ տանք, որ մանի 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 ամենակարևոր աստվածն է, օրհնեցի և բահբանեցի հարաճիգա ծանոթումներս, քանի եթե ծանոթումները չլա, այս ասկը հալելույա, հալելույա, բարի լույս։ Ուշադրություն, վերջ հեմորոիդի ցավերին, կա այնպիսի մի դեղամիջոց, որը կատարյալ բուժում է հեմորոիդը, կանխում արյունահոսությունը, այլևս պետք չէ դիմել վիրահատության։ Հունգարական Մելոզայդ Մաքսը և Մելոզայդ Սիմպլասենը վերջնականորեն կվերացնի հեմորոիդը։ Այժմ արդեն առաջին անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ամերիկյան FDA-ի կողմից արտոնված այս դեղամիջոցը կարող եք պատվիրել անվճար հեռախոսահամարով 877-624-1284 կամ այցելեք meloside.com կայքը և ստացեք 2 դեղորայքը 1-ի գնով։ Արակում նավճար, Մելոզայդ, լիարժեք բուժում։ Սենյալ, կանի որ ձանոցումներ ու մասինք ոսինք որ և ետ վերատանանք հայկական ինքնության, կանի որ քրիստոնյության մեջը պամը չի գայության, այս հինգ շաբթի, այսինքն մի քանի օր են, հայկական արվեստի ցուցասրահի մեջ տեղի ունենա Սամուել Սևադայի լուսանկարչական ցուցահանդեսը, և իհարկե մեջը Հայաստանին եկեղեցիները կան, եկեք և կաչալեցեք Սամուել Սևադային, իսկ ամսվա վերջը, Փետրվար 2-ին և 3-ին ուրիշ ցուցահանդես կա, իսկ հետո Փետրվար 23-ին, 24-ին և 25-ին Լարիսա Սարաֆյանի ցուցահանդեսը կա, այդ հավգիտներում վրա փորագրված բաները, որ կգադարի այդ լավը ստեղծագործողի ադաղջիկը, հավասիք պիտի սկսենք կաչալերել ամեն մարդու, քանի որ դունը նստած ինչ պինենք, հայերը շատ լավ մարդիկ են, պետք է մշակութային կյանք ապրենք, չէ՞։ Այսօր Լոս Անջելեսի տարածքին այլ ասկեր իրենց մշակույթները կներկայացնեն, իսկ մենք հայերս միանթե ինչ կնենք, այս վերջին ամենադհաճ հայկական երաժշտական չափանիշներով կներկայացնենք, օ, հայկականը ինչ լավ է, հե, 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 հու, հա, հետո այդ նոր, գիտեք, այդ անգլերենով ռեփ կսեն, եթե Աբրանքը չփվնեն է երկար ժամանակը, չի գնար երկար, գիտեք, ցերքը միշտ վարը փռնոտ, յո մայ մեն, պետք է վարը ամեն Աբրանքը բռնի։ Ուրեմն սա մեր հայկական նոր մշակույթներն են։ Իհարկե, եթե խելացի է լայինք և հայկական իսկական մշակույթը հարաշ թիմած աշխատանքներ տարածել լայինք, այս աղբերը մեջտեղ չէին կար։ Բայց քանի որ նույն այդ երազանքի մեջ Սայատնովան, ես կուղի մետն չիմքիդի, լրի բարսկերեն, արևելյան չափանիշներով, եւ որ չի խապեինք մեր ժողովրդին, ինչպես որ Հիսուսի մասին խոսած եւ խապազենք, եթե չի խապեինք, որ Սայատնովան, որ այդ ժամանակվա Գովգասի աշխարի կամ այդ բարսիկների, վրացիների մեջ համբավ ուներ, հայ էր ինքը, գիտեք, մենք ստրուկների օկեպանությամբ, այսօր 2017 թվականին ամեն հայ չէր հբարդանար բարսիկի երաժշտությամբ Սայադել Նովայի երկերը երկելով։ Եվ այդ է պատճառը, որ այսօր մենք մեր արմատներին կգդրվինք։ Եղավ սերներ, մտածեցեք, Վարյամը խելքի աշեցեք։ Փարի լույս, ձեր գարձիկը։ Ստեփան Վարյան, ինչպես ես։ Ես լավ եմ, դուք ինչպես եք։ Ես
ճշմարտությունը, ես ուզում եմ իմանալ մեր ավետարանը ով է գրել։ Մեր ավետարանը ով է գրել։ Փաները արաքյալները չէ, ամեն նահայ էին։ Մեկը Ուրֆայեն էր, մեկը Մարաշեն էր, մեկը Այնտեբեն էր, մեկը Երևանի Միսնավանեն էր։ Հայ հայեր են գրած։ Բայց լսել եմ, որ հրյաներ են գրել։ Գադագ եմ անում քեզի հետ։ Ավետարանը ուր, Հայաստան աշխարհը ուր, Մուրֆան, Մարաշը, Վանը եւ մյուս քաղաքները ուր, սիրելիս։ Հետաքրական բամություն մն, եմ արդի գրեր են, հավատացեր են, բայց հիմա որ երկրախունտը գզարկանա, գտեսնեմ որ ասորա վերջի բիլիկա, ամեն ինչ որ սկիզբ ունի, ամեն վերջ ունի, սիրելիներ։ Եղավ։ Շնորհակալություն։ Օկեյ, շնորհակալություն։ Փարիլուս, Փարիլուս, Փարիլուս։ Փարիլուս Սերգարդիկը։ Ստեփան, այդ սուտ քիրքը որտեղ են գրնանք առնենք։ Սուտ քիրքը թե սուրբ քիրքը, չեմ գիտեր, գուզեմ առնեմ, որ գրնամ ջարեմ, չես գիտեր։ Հայկական քրախանութները եթե ասվածություն չձախեն, հաջորդ օրը կփակվին սիրելիս։ Ադիգա, ես գիտես, երբ որ պետք առանք էր, դամ գարնեմ, հոնգը նստիմ կգարտամ, բայց չեմ գրնար գտնալ, հոնգը ձախի, ադիգա։ Կնա, հայկական երեք հատ կրախան, ոյ եկեղեցիները կձախենք, ես իրենց եկամուտի ամենեն կարևոր աղբյուրն է։ Ինչ ես, եմ սուտ կիրկ ուզեմ։ Չէ, անանգսեսն է գներվին իրենք, պետք է հարկես, ադետներով, սովորություններով, պետք է երտաս ծերկը համպրես, հոտ գնա երդասարդ քահանամը լալ, ցերկը գհամպրես, աղդոտ ցերկը դեմը տված գլա, գհամպրես, քանի որ աստված կմաքրե, դիսինֆեկցիա գնի։ Գարեգին քաթամ պիտի քա շուտով եւ արամ փիփին պիտի քա, հա, չմոռնաս ցերկը համպրես։ Չէ, ես չեմ, չէ, իրենք ու քան իմ ցերկս կհամպրեն։ Իմ ցերկս մաքուր է ավելի։ Եղավ, շնորհակալություն։ Փարիլուս։ Փարիլուս։ Փարի լույս Սերգարդիկը։ Փարի լույս Ստեփան։ Փարև։ Ստեփան, ես իմ անունը ցայնես գասկնա տա։ Քիցաով ես։ Բայց ինչպես դիտամ, այո։ Քիցա, շատ լավ քիցաով։ Եթե հավատաս, ինչ կվնասես, չի հավատաս, դե ինչ կշահի, չեմ գիտեր։ Ոչ, նա, եթե հավատաս։ Այսինքն, եթե հավատաս, դե։ Տապ, շարնագեմ, շարնագեմ։ Եթե լույսը դնայնա։ Եթե հավատաս, դե։ Բիդի ճշմարտության արժիվ կասիե որ դեսենս որ այդ հավատքը բարապան։ Ես Ստեփան, անա մի սեր Ստեփան։ Իս եթե չի հավատաս, եթե չի Շիրակ ջամփայի, քինեդուն երթոսն է, քինովները հոնեն։ Հա։ Ես կը ավետարան գասացողներուն եկեղեցի եթաս։ Սիրելի Սիմա Պերան Շիփանամ, Պերան Շիփանամ իմակ, եկեղեցի երթոս, նե, եկեղեցին ամենին լավ դերն է իր առու գարկատրելու։ Հարս դղա աղջիկ դա որ է, շալը դա ամենիշը չատ կեղեցի։ Բայց եկեղեցին լավ չէ։ Խոջային գնամ հանիցկոր։ Որուն գնման իմ գոր։ Նաշալ խոջային։ Հա, ադիգայ այդ մարդը շատ բամություններ ուներ, որ մարդիկ մինչև իմակ իր ասածներով գյանք արած։ Օրնեցի եւ բահբանեցի։ Շատ ասվածություն չին դիմաց մի խոսիր։ Օկե։ Անո ամեն քրվազները, ամենը մի այսին Շիրակ մասերը գտած։ Հա։ Էս սխալ մասերը ավելի շատ են մեջը։ Սխալ մասերը ավելի շատ են։ Հարաբաշտրլանք, սադանայ բաշտրլանք։ Չէ, սիրելիս, նա։ Ես այսօր Լոս Անջելեսի մեջ, Լոս Անջելեսի մեջ եկեղեցիներու հոգապարծուներ գիտեմ, քող ավազակներ են։ Անունները չեմ դա, բայց ո՞ս միշել, միս վասնանս է։ Չէ, սիրելիս։ Չնա վելի հավատացի ա, քանե։ Եթե գիրագիրը ես եկեղեցի երթամ ներգնամ 10 հատ գին տասավորեն ինձի համար, որ շաբթվա մեջ միասին դեղ երթանք։ Եկեղեցի երթամ։ Երթանք։ Ես քեզ երի ուզի դեթամ եկեղեցի։ Իմա քեզ երի քեզ երթամ։ Ֆունկտերես քինոդում երթաս։ Եղավ, շնորհակալություն։ Փարի։ Շնորհակալություն։ Փարիլիս։ Ասած քեզ երգար գյանքտա։ Ասված չէ որ գյակու դա։ Եթե ես ինքս լավ չնայեմ, ես ավելի աղոթեմ, այդ աղոթներում եք հատնա ես ենք։ 1 միլիոն ավելի եղավ։ Ես աշխում եմ մեզ հատ ողջունորդը։ Եղավ, շնորհակալություն։ Փարի։ Փարի, քիչեր փարի, Ստեփան, ասած։ Շնորհավոր նորդարի, շնորհավոր։ Շնորհավոր նորդարի։ Ես մամա դլարած, իմ սազներս սեր վիրախանար, ասված երգար գյանքտակեզի։ Եղավ, ուրախ։ Ուրախ, Փարի լույս։ Սեներ ասված չէ որ ինձ երգար գյանք պիտա, եթե ես օրինակի համար չսկսեմ մարզանքի, չսկսեմ իմ ուտելիքների, ինչ որ մարմինս գնտունի։ Գիտեք, կնմանի ինքնաշարժի։ Հիմա ամենի դա ինքնաշարժ գրեք եւ գերտակ ադերգա դիզել, լեդեդ, անլեդեդ։ Մակուր հայերենով են ասենք։ Ուրեմն, եւ որ իմ ինքնաշարժը դիզել գառնի, եւ ես իր մեջ եկեցնեմ լեդեդ, այդ ինքնաշարժի կորզիկը պիտի փճանա։
Եթե աս մարմինը, որ 55 տարեկան հասած է, եւ իր մեջը այդ, ասենք թե ավելորդ ջաշերը, շաքարը, քոլեստերոլ եւ այլն, եթե ուշադիր չլամ, աստված ուզած ինչ չափ ինձ կյանք թող դա, կպճանա, գերտամ կմեռնի։ Ուրեմն ես ինձի համար կյանք տալու համար, այսինքն ծրագրի վերջավորությունն է, եւ օգտագործեցեք, պետք չէ որ գղերականի հագուստով հագնեմ որ քիտնակ։ Եթե դուն քեզի չինայիս, ոչ ոք քեզի չինայր, թեգուս աստված քեզի չինայր։ Եթե դուն քեզի դրամապանությամբ չմտածես կյանքի մասին, ավետարանի մեջ ինչ գրված է, չէ գրված, քեզի օգտակար չլար։ Իսկ եթե գուզեք գիրագյուրերը եկեղեցի երթանք, այդ անոնք որ գուզեն ամուսնանան, անոնք որ գուզեն նշանվել, կարող եք 2-3 հատ ընդրություն ունենալ, հետո 3 ամիս հետո բաժնվիք։ Եղավ։ Հասկացողներուն համար լիքը բարի լույսեր։ Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է, բարի լույս։